Ես որոշ ժամանակ աշխատել եմ Միկի Մաուս։ Երևանում։ Այո։ Միկի Մաուսի հագուստով, հա։ Այո, անճանաչելի Միկի Մաուսի հագուստով։ Բայց աշխատել ես թե պարզապես ինչ-որ տես թաքնված տեսախցիկ էր։ Միկի Մաուսի գլուխը հանում եք եւ գլումով ներտակից դուրս։ Ոչ, գլումով այդ ժամանակ գոյություն չուներ։ Որ թվականին էր։ Ես ամուսնացել եմ 99-2000։ Այսինքն դու գումարով երեխաներին ինչ-որ ուրախացնում ես։ Երեխաներին չէ, ես կանգնած տոմս չէ, ասենց ի՞նչ է դրա անունը։ Բուկլետ, ֆլայեր էի բաժանում, այո։ Ինչ էր, ֆլայերը։ Մանկական սրճարանի ֆլայերներ, այո։ Դիմացել հայտնի շատ փղիկներ կանգնած։ Մեջով էր։ Փղիկի մեջ չգիտեմ ով էր, բայց Անդրեն հայտնի։ Փակնա։ Դրանից հետո։ Այ Անդրե ջան, վատացնում եմ, արա շարունակվա մինչև հիմա այդ վատացումը։ Այդ գլխիդ է այդ Միկի Մաուսի բանը։ Միկի Մաուսի գլուխը ձեռին։ Անդամու sense շորեր, գլուխը։ Հա։ Եվ ինչն էր։ Դա ինչքան է տևել։ Ինչքան է տևել 2 ամիս շարունակ ես աշխատել եմ շաբաթը 2-3 օր։ Ամիսը ինչքան։ Ամիսը չէ, օրը 3000 դրամ։ Հա, օրը, հայ։ Օրը 3000 դրամ, մոտորապես 8 ժամ աշխատում էի։ 8 ժամ։ 3000 դրամ։ Իսկ դու խոսում էիր թե պարզապես տալիս ես։ Տակից խոսում էի, բայց ոչ մեկ չէր լսում։ Միկի Մաուսի ազնությունն եմ ուզում բանում։ Ոչ մեկ չէր լսում ինձ, որովհետև վատ բառեր էի ասում սովորաբար, որտեղ աչքերս չէր նորմալ կարում տենեի։ Աչքերով էիր տենում թե բերանով։ Հիմնականում այդ կենթանի բերանից։ Չէ, իմ աչքերը իր բերանի ու այս մոմենտը չէր ստացում էլ, այդ պերիսկոպի պահը։ Բայց այն ժամանակ Միկի Մաուսներ կային Երևանում, ավելի սովետական։ 30-ական թվականներից Միկի Մաուսները կան։ Բայց Երևանում նկարում։ Իհարկե կան։ Ես 7-8 տարեկան երեխա էի, Լենի հրապարակում Միկի Մաուսի հետ նկարում էին ու արդեն։ Հա։ Չէ, ինչ-որ տեքստ ունեիր մշակած, գովազդային տեքստ կար։ Ոչ մի բան, ուղղակի մարդիկ հասնում էին։ Ոնց էր սրճարանի։ Ես Միկի Մաուս։ Այդ սրճարանի անում Միկի Մաուս։ Ես սենց էի անում։ Որտեվ աչքերս տեր, բերանս տեր, իսկ այդ անցքը այստեղ։ Հա ինչ ուզեր կաներ, մեկա չէ։ Չէ, հաց ոնց էին ուտում, ներսը հենց, մեջը ունեի։ Ես կես ժամ ունեի Պերերիվի գնում էի տուն, որտեվ կարա այդ սրճարանում ուտեի, բայց ինչ չէր դզում, որ ես այդ շորերը Լավ, բան։ ինչ ես կարծում, Սոֆիա ջան։ Ես մի տեսակ հավատում եմ։ Հավատում ես դες։ Էլի չէ ուզում ասես։ Դե ինտուիցիայով։ Ինտուիցիա, լավ։ Դու ինտուիցիա ունես։ Ուզում եմ չհավատամ, որովհետև գորին չեմ պատկերացնում այդ վիճակում։ Բայց եթե կյանքը ստիպել է այդ մարդուն։ Իհարկե, վատ գործ չկա Երևանում։ Վատը չէ, բայց այդ եմ ասում, հա։ Լավ արի